միանշանակ սա կազդի փաստաբանի անկախության վրա, քանի որ փաստաբանը ի վերջո ռեալ զգալով վտանգ, որ կարող է դատական տուգանքի ենթարկվել, միանշանակ չի կարող շարունակել նույն ոճով, նույն համարձակությամբ, ինչը կվերի նրան, որ առաջին հերթին խախտվի փաստաբանի վստահորդի արդար դատաքննության իրավունքը։ Այստեղ մեկ կարևոր խնդիր կա, ըստ էության ստացվում է, երբ դատավորը ունի լծակ տուգանելու փաստաբանին, եւ հենց դատավորն ինքն է գնահատում փաստաբանի վարքագիծը, ստացվում է պայմանականորեն ասած տուժող կողմը, որը այս դեպքում լինում է դատավորը, որը վիրավորվում է փաստաբանի վարքագծից, միաժամանակ հանդիսանում է իր գործով տուժողի դատավոր։ Այսինքն ինքը իր էմոցիոնալ ֆոնով, իր սուբյեկտիվ ընկալման արդյունքում ինքն է դատում փաստաբանի վարքագիծը։ Այդ մասով այսօրվա գործող կարգավորումը միանշանակ առավել արդյունավետ է, քանի որ տուգանքի հարցը քննարկվում է խորհրդի կողմից, որը կոլեգիալ մարմին է եւ ըստ էության իր վրա ստանձնում է միջնորդի դեր փաստաբան դատավոր իրավահարաբերության, նաեւ փաստաբանի վարքագիծը գնահատելու տեսանկյունից։ Իրականում շատ արդյունավետ անցավ, քանի որ իրենց մեջ եւս պատգամավորներից օրինակ Գևորգ Պետրոսյանը իրավաբան է, որ երկար ժամանակ իրավաբանական գործունեություն, փաստաբանական ծառայություններ է ըստ էության մատուցել, շատ արդյունավետ օպտիմալ քննարկում եղավ, մենք կիսվեցինք մեր մտահոգություններով, մեր պատկերացրած տեսլականով հարցի լուծման տեսանկյունից, որը կարծեք թե իրենց հետ մեծամասամբ համընկնում էր։ Ծառուկյան խմբակցությունը հա պաշտպանել է ձեր դիրքորոշումը։ Ճիշտն ասած, հստակ խոստում, որ կպաշտպանեն դիրքորոշումը քվեարկության առումով կողմդեմ լինելով չհնչեց, բայց այն, որ մտահոգությունները ամբողջությամբ կբարձրաձայնվեն, կփորձեն բոլոր այլ խմբակցությունների ուշադրությունը ևս հրավիրել այս հարցի վրա, միանշանակ կարծում եմ կիրականանա։